Որ կուզես արտասանենք։ Այո։ Լինում է, չի լինում, մի սար է լինում է, տարում մի ծառ, տարում մի փեթակ, փեթակում մի բուն, վերում վերդակ, վերն կուկու։ Վերջին տարիներին համացանցում ամենաշատ քննարկվող թեման երգիչ Անդրեյի և նրա նախկին կնոջ՝ երգչուհի Անի Օհանյանի ամուսնալուծությունն էր։ Այս ամուսնալուծությունը սկանդալային էր, քանի որ Անի Օհանյանը հանկարծակի հանդես եկավ հրապարակումով, որով նա պատմեց այն դաժան օրերի մասին, այն կտտանքների և ցավի մասին, որն ապրել է ամուսնության ընթացքում։ Այս հրապարակումից հետո համացանցի օգտատերերը բաժանվել էին երկու մասի։ Շատերը քար էին նետում Անդրեյի վրա, նշելով, որ ինչպես կարող էր երիտասարդ աղջկա, իր երեխայի մոր հանդեպ նման կերպ վարվել, շատերն էլ նշում էին, որ Անի Օհանյանը ստում է և այս ամենը պարզապես սև PR-ի համար է, Անդրեն չէր կարող նման բան անել։ Այս ամենից հետո նրանց գործերը տեղափոխվեցին դեպի դատարան։ Անի Օհանյանը հաճախակի էր հրապարակումներ անում դստեր մասնակցությամբ, նշելով, որ իրենց մոտ ամեն բան լավ է։ Դե իսկ վերջին շրջանում Անին ու դուստրը տեղափոխվել են Ռուսաստանի Դաշնություն՝ Անիի ծնողների մոտ։ Այստեղից Անին պարբերաբար հրապարակումներ է անում, իսկ հրապարակումներով ցույց տալիս, որ իր մոտ ամեն բան լավ է։ Ինքը գնալով էլ ավելի թարմ, գեղեցիկ և ներդաշնակ տեսքով է ներկայանում իր հետևորդներին։ Օհանյանն ու դուստրը՝ Եվան, կարողացել են լքել Ամերիկայի Միացյալ Նահանգներն ու վերադառնալ Ռուսաստան։ Անին շնորհակալություն է հայտնել նրանց, ովքեր հնարավոր են դարձրել այս գործընթացը։ Արտահայտում եմ իմ խորին և անկեղծ շնորհակալությունը Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարությանը, Ռուսաստանի Դաշնության նախագահի երեխայի իրավունքների պաշտպանության գործունեությունն ապահովող բաժնին, Պետական դումայի պատգամավոր, Արդար Ռուսաստան խմբակցության ղեկավար Սերգեյ Միխայլովիչ Միրոնովին, ինչպես նաև Ռուսաստանի Դաշնության ԱՄՆ-ում գտնվող դեսպանությանը, Վաշինգտոն։ Ձեր շնորհիվ իմ կյանքի ամենադժվար պահին ես և իմ երեխան կարողացանք վերադառնալ տուն, գրել է նա։ Այսպիսով, Անի Օհանյանն ու դուստրը այլևս Ռուսաստանում են, Անիի ծնողների մոտ։ Նշենք նաև, որ Անին մեկնել էր Ամերիկայի Միացյալ Նահանգներ և ապրում էր այնտեղ Անդրեյի հետ ամուսնանալուց հետո։ Նրանից բաժանվելուց հետո նա չէր կարողանում լքել երկիրը և միայն վերջերս դա հաջողվել է։ Հավելենք նաև, որ երեկ Անին ևս դստեր մասնակցությամբ հրապարակում էր արել, այդպիսով ցույց տալով, թե ինչպես է նա երգում։ Կապուտակ, Իմ փոքրիկ նավակ, իմ փոքրիկ նավակ, Տեսացի ատոք, դուրի կապուտակ։ Երգիչ Անդրեյի նախկին կինը՝ երգչուհի Անի Օհանյանն, ինստագրամյան հարթակում հրապարակում է արել, այդպիսով նշելով, որ այսօր իր ծննդյան տարեդարձն է։ Շնորհակալ եմ Աստծուն այս զարմանահրաշ աշխարհում ինձ տված յուրաքանչյուր պահի համար։ Շնորհակալ եմ իմ ծնողներին, որ ես դարձել եմ այն, ինչ կամ, և իմ դուստր, դու իմ կյանքի ամենամեծ երջանկությունն ես և իմ կյանքի իմաստը։ Happy birthday to me celebration, new page life։ Անի Օհանյանը հեշթեգներով ակնարկել է կյանքի նոր էջի մասին։ Հավելենք նաև, որ վերջին մեկ տարում անդադար քննարկվում է երգիչ Անդրեյի և Անի Օհանյանի բաժանումը։ Այս բաժանումը սկանդալային էր այնքանով, որ մեկ օր Անի Օհանյանը հանդես եկավ հրապարակումով, նշելով, որ ամուսնության ընթացքում ինքը հալածանքների է ենթարկվել։ Հիշեցնենք, որ Անդրեն դստեր մասնակցությամբ արխիվային կադրեր էր հրապարակել ու այդպիսով նշել, որ աշխարհում նշվում է հայրերի օրը։ Զետեղել է արխիվային մի շարք կադրեր, տեսանյութին կից երգիչը գրել է. «Աղջիկս, դու ես պատճառը, որ այսօր իմ տոնն է։ Դու միշտ կմնաս իմ փոքրիկ աղջիկը, անկախ տարիներից, հեռավորությունից կամ կյանքի իրադարձություններից։ Քանի դեռ շնչում եմ, կողքիդ եմ»։ Հրապարակմանը կից գրել է Անդրեն, ներկայացնելով դստեր մասին տեսանյութ նրա ծննդյան առաջին օրից մինչ օրս։ Կադրերը առանց մեկնաբանության։ Երգիչ Անդրեյի և նրա նախկին կնոջ՝ Անի Օհանյանի մասին հրապարակումները համացանցում չեն դադարում։ Վերջին շրջանում, սակայն, մամուլում առավել շատ հայտնվում են նրանց դստեր՝ Եվայի մասնակցությամբ հրապարակումները, որոնք առավել շատ արվում են փոքրիկի մայրիկի՝ Անիի կողմից։ Հերթական անգամ Անին հրապարակել է կեսգիշերին դստեր կատարումը, որն էլ չի թողել մայրիկին քնել։ Օրեր առաջ էլ ներկայացրել էինք, թե ինչպես էր փոքրիկ Եվան մայրիկի հետ երգում և խաղում։ Շատերն էին ապշած նրա ձայնային հիանալի տվյալներով։ Հունիկ, սիրունիկ նախշուն։ Վերջին մի քանի ամիսների ընթացքում համացանցում ամենաշատ քննարկվող թեման երգիչ Անդրեյի և կնոջ՝ Անի Օհանյանի բաժանման լուրերը, այնուհետև իրադարձությունների սկանդալային զարգացումներն էին։ Կայքերում տարեսկզբին բացառիկ կերպով լուրեր հայտնվեցին, որ երգիչ Անդրեն և Անի Օհանյանը ամուսնալուծվել են։ Այս նյութերից հետո ողջ համացանցն ամիսներ շարունակ քննարկում էր զույգի ամուսնալուծության թեման, մինչ այն պահը, երբ Անին հանդես եկավ սկանդալային հրապարակումով, խոսելով բռնության ենթարկվելու մասին։ Նախքան այս զույգերից ոչ մեկը, ոչ մյուսը չէր խոսում համացանցում ակտիվորեն տարածվող և քննարկվող իրենց ամուսնալուծության մասին լուրերին։ Նշենք, որ Անին հետևյալ գրառումն էր արել. Իմ ճանապարհը լի էր վախերով ու պայքարով։ Ես սիրում էի այն մարդուն, ով հմայեց ինձ, բայց ջենթլմենի գեղեցիկ դիմակի հետևում սարսափելին էր թաքնված։ Սկզբում ամբողջ ժողովրդի առաջ ծնվեց հեքիաթը։ Դուք հավատացիք նրան այնպես, ինչպես ես։ Շուտով աշխարհը սկսվեց փլուզվել։ Իմ ամեն օրը սկսվում էր տագնապով ու անհանգստությունով։ Այսօր նա չար կլինի, թե բարի։ Նորից կվիրավորի, կհարվածի, թե կրկին սպառնալու է, որ կզրկի երեխայից։ Ես կարծում էի, որ կարող եմ փրկել ընտանիքը և փոխել նրան դեպի լավը, սակայն նրա ագրեսիան միայն աճում էր։ Նա չէր գիտակցում, թե որքան ցավ է պատճառում ինձ։ Ես զգում էի, որ հոգիս դանդաղորեն քանդվում է, բայց շարունակում էի հուսալ, որ նա կհասկանա և կփոխվի։ Ես հասկացա, որ սերը չպետք է տառապանք բերի։ Կներես բառը ելք չէ, դա անընդհատ կրկնվում էր։ Այսօր ես համարձակվում եմ խոսել։ Այս ամբողջ ընթացքում ես ստիպված էի ժպտալ տեսախցիկների և մարդկանց առջև, ցուցադրել երջանկություն այն ժամանակ, երբ ոչ ոք չգիտեր, թե ինչ է կատարվում փակ դռների հետևում։ Այս գրառումը ոչ միայն աղաղակ է հոգու, դա կոչ է բոլոր կանանց, ովքեր տառապում են ինձ նման։ Աղջիկներ, կանայք, մայրեր, դուք արժանի եք սիրո, որը բերում է լույս և ոչ թե խավար։ Բռնությունը չունի արդարացում։